Նախորդ երեկոյան զանգվածային փոխհրաձգությունը տեղ ունեցել Դաղստանի Դերբենդի շրջանի Գուլար բնակավայրի մոտակայքում իրավապահ մարմինների եւ ադրբեջանի քաղաքացիների միջև, ովքեր նախկինում չէին կարողացել լքել Ռուսաստանը կորոնավիրուսային պանդեմիայի պատճառով եւ այժմ գտնվում են ժամանակավոր կացարաններում։ Այս մասին հայտնում է Ռեգնում գործակալությունը։ Ապրիլի 5-ին ադրբեջանի իշխանությունները փակել են պետության սահմանը, ինչի պատճառով էլ հարյուրավոր ադրբեջանցի քաղաքացիներ կուտակվել են Դաղստանի հարավում գտնվող Սամանամերձ բնակավայրի տարածքում։ Ըստ Ռեգնում գործակալության, նրանց տեղավորել են առողջարաններում և հյուրանոցներում, սակայն ադրբեջանցիները մի քանի օր է հացադուլ էին հայտարել ու դրսում էին։ Այնը նրանց համար տեղադրել էր վրանային ճամբար 360 տեղով։ Երկու շաբաթը մեկ անգամ ադրբեջանական կողմը իր 120 քաղաքացիների համար կազմակերպում է սամանի հատուկ միջանցքով անցումը։ Նախորդ երեկո ադրբեջանի քաղաքացիները ստացել են 120 հոգուց վախկացած նոր ցուցակ, ովքեր պետք է վերադառնային հայրենիք կալիք օրերին։ Վերջիններս վրդովված էին, որ ոչ բոլորն են հայտնվել ցուցակում, ինչը հանգեցրեց անկարգությունների։ Ռուսական կողմի սահմանապահները սկսել են նախազգուշական օդ կրակել, որից հետո տեղի ունեցել բախում ադրբեջանցիների և սահմանապահների միջև։ Հակամարտության արդյունքում 4 ոստիկաններ վիրավորվել են, այնուհետ հոսպիտալացվել։ Ներկայումս հակամարտությունը կարգավորվել է, բռնարարներին տեղափոխել են ոստիկանության բաժին։ Ինչպես ավելի վաղ հաղորդել էր Ռեգնում, ադրբեջանի 760 քաղաքացիներից, ովքեր սպասում էին սահմանի բացմանը, 375 մարդ վերադարձել է հայրենիք։